Ազդար է լրատվականը շարունակում է իր աշխատանքը, հեռուստաընկերության ուղիղ եթերում բարև ձեզ, նորությունները նախ համարոտ։ Գյումրու Շիրակացի և Անի թաղամասի Պարուիշ Սևակ փողոցներում մեկնարկած ասֆալտապատման լայնածավալ աշխատանքներն ըստ նախնական հաշվարկների ավարտին կհասցվեն 2 օրից։ ՄԱԿ-ի համաշխարհային Պարենի ծրագրի շրջանակներում Շիրակի մարզում կրծողների դեմ պայքարի նոր եղանակներին ծանոթացնելու նպատակով կազմակերպվել են ուսուցողական դասընթացներ։ Շիրակի մարզում ֆերմերներն առաջին անգամ կառավարությունից սուպեր էլիտային տեսակի ցորեն են վերցրել և մշակել, արդյունքը գոհացուցիչ է։ Ստեփանավանում անցկացվել է հունարոյական ոճի Իմշամարտի հանրապետական մրցաշար 2 տարիքային խմբի համար, այն իր կազմով հավասարազոր է եղել Հայաստանի պատանեկան առաջնությանը։ Այսօր Նաիրի բժշկական կենտրոնում մահացել է Հայաստանի ժողովրդական արտիստ, սիրված դերասան Ազատ Գասպայրյանը։ 1970 թվականից է նա սկսել խաղալ հայտնի ֆիլմերում. «Հեղնար աղբյուր», «Համագյուղացիներ», «Երկունք», «Հուսո աստղ», «Համրվկան», «Երջանկության մեխանիկա», «Հին օրերի երգը», «Ճերմակ անուրջներ», «Մեր մանկության տանգոն», «Մեր բակը», «Ուրախ ավտոբուս» և այլն։ Ազատ Գասպայրյանը Երևանի պատվավոր քաղաքացի էր, Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ։ Այսօր տեղի է ունեցել սիրված շոումեն հաղորդավար Մարկ Սաղաթելյանի թաղման արարողությունը։ Նրա աճյունը ամփոփվել է ընտանեկան գերեզմանատանը։ Հիշեցնեմ, որ Մարկ Սաղաթելյանը մահացել է հուլիսի 31-ին Նաիրի բժշկական կենտրոնում։ Նրա մոտ աղթորոշվել էր սուր լեյկոզ։ Շարունակում ենք թողարկումը։ Գյումրու Շիրակացի և Անի թաղամասի Պարուիշ Սևակ փողոցներում ասֆալտապատման լայնածավալ աշխատանքները մեկնարկել էին 2 ամիս առաջ։ Ըստ նախնական հաշվարկների 2 օրից դրանք ավարտին պետք է հասցվեն։ Աշխատանքները իրականացվում են Ախուրյան ճանշին ՓԱԿ բաժնետիրական ընկերության կողմից։ 2 ամիս է Անի թաղամասում մեկնարկել են ասֆալտապատման աշխատանքները։ Սկզբում ասֆալտապատվել է Մովսես Խորենացի փողոցը, սկզբնամասից մինչև Մայիսյան տանող ճանապարհահատվածը։ Արդեն 10 օր է հերթը հասել է նաև Պարուշ Սևակ փողոցին։ Պարուշ Սևակ փողոցի ասֆալտապատման, այսինքն փոսային նորոգումների պատվերը տրված է քաղաքապետարանի կողմից, կատարվել է մեր ֆինանսական միջոցներով, ու սկսվել է մոտավորապես 10 օր առաջ, հավանաբար այսօր կամ ամենաուշը վաղը կավարտենք։ Պարուշ Սևակ փողոցում ասֆալտապատման աշխատանքները 2 օրից ավարտին կհասցվեն։ Հետիոտների շարժը հատկապես մեծ է Միքայել Նալբանդյանի անվան պետական մանկավարժական ինստիտուտի տարածքում։ Այդ պատճառով էլ բուհի դիմաց տեղակայվել են 2 արհեստական արգելքներ՝ դժբախտ պատահարներից խուսափելու նպատակով։ Ցավալի այդքան մեծ չէ, մոտավորապես 650-700 քառակուսի մետր փոսային նորոգում ենք իրականացնելու, որով հնարավորություն կստեղծվի տրանսպորտային միջոցներին գոնե նորմալ երթևեկելու նշված փողոցով։ Շիրակացի փողոցը վստարվում են ասֆալտապատման աշխատանքներ։ Այստեղ էլ 2-3 օրից աշխատանքներն ավարտվելու խոստում է տալիս պատասխանատուն։ Ասֆալտապատմանը զուգահեռ նաև գծանշումներ են կատարվում։ Փողոցներն ասֆալտապատվում են Գյումրու քաղաքապետարանի պատվերով։ Մայթեզրերը չեն վերանորոգվի գումարների սողության պատճառով։ Մայթեզրերը չեն կանելու, ֆինանսական միջոցներ չունենք դրա համար։ Ընդհանրապես այս տարի մեր գումարները բնականաբար չեն կարող բավարարել, որպեսզի և ասֆալտապատման կամ բարեկարգման աշխատանքներ կատարենք, որից հետո մայթեզրերը կառուցենք։ Մայթեզրերը բավականին թանկ արժեք ունեն, և հենց ինքը մայթեզրերը և տեղադրելը բավականին թանկ մեծ գումարներ են կազմում։ 2 օրից նշված փողոցներով թե հետիոտները, թե ավտոմեքենաներն առանց մեծ բարդություններ հաղթահարելու կերթևեկեն։ Այսպես վստահեցնում է քաղաքապետարանի բնակարան և շրջակա միջավայրի պահպանության բաժնի պետ Կնյազ Մանասյանը։ Հասմիկ Կարապետյան, Նազել Էլբակյան, Լևոն Խաչատրյան, Ազդարար։ Շիրակի մարզում հացահատիկային մշակաբույսերի բերքահավաքն է ընթացքի մեջ։ Ֆերմերներն առաջին անգամ կառավարությունից սուպեր էլիտային տեսակի ցորեն են վերցրել ու մշակել։ Արդյունքը գոհացուցիչ է։ Վասատեսակի սերմը 1 հեկտարի հաշվով 90-ից 102 ցենտներ, իսկ յուկան 90-ից 95 ցենտներ բերքատվություն է ապահովել։ Ցորենի ոչ սուպեր էլիտային սերմերն ևս իրենց արդարացրել են։ Ց
Ձփացող եւ հասուն այս արտերը նորախորյանում են Հովանես Գևորքյանն է բերքահավաքը իրականացնում։ Արդեն 3 տարի է օգտվում է կառավարության կողմից իրականացվող ծորնի սերմն արտադրության եւ հնարավորության զարգացման ծրագրից։ Նախորդ 2 տարիների բերքից գոհ է 2013-ի բերքահավաքից ցնցված։ Ընդանուր տարածքը 5 հեկտար է, 3 հեկտար ցանել են վասատեսակի սուպերելիտային սերմ, 2 հեկտար յուկա տեսակի սուպերելիտային սերմ։ Վասատեսակի սուպերելիտային սերմից ստացել ենք մոտավորապես 100-102 ցենտներ, իսկ յուկա տեսակի սուպերելիտային սերմերից ստացել ենք 90-95 ցենտներ։ Այս տարի առաջին անգամ ֆերմերը սուպերելիտային ծորենի սերմնացու է վերցրել հաշվարկել ռիսկի գործոն ու սերմը հողը գցել։ Ամեն ինչ արել է ժամանակին տեղը տեղին, բարձրալնել իր կողմից ներաթիկունքին կանգնել ու գյուղատնտեսական այս տարում Ախուրյանի տարածաշրջանի ֆերմերին բողոքելու տեղ չի թողել։ Շատ լավ է, շատ բարձր բերք է։ Մոտավորապես 10-11 հեկտար արդեն հավաքել ենք։ Արա Սերգոյանը եւս վերցրել է նույն սերմնացուն, հետեւել ֆերմեր ընկերոջ օրինակին չի ծուլացել։ Հողն էլ կրկնապատիկն է այժմ վերադարձնում ամբողջ տարին իր նկատմամբ փոխատար գտնված մարդուն։ Չգիտեմ, այսօրվա դրությամբ եղանակային պայմաններն է նպաստավոր են եղել, բայց այնուամենայնիվ դեպս մենք բոլոր միջոցառումները թունաքիմիկատները օգտագործել ենք, բուժանութերով բուժումներ ենք կատարել նախքան այս արդյունքին հասնելը։ Բախարնանը մենք բոլոր միջոցառումները կատարել ենք։ Յուկա Վասա Սուպերելիտայինը, Տանյան Կրասնոդար 99-ը յուբիլեյնի 100-ն են իրենց այստեղ լավ զգացել։ Ծլել են ծաղկել Շիրակի մարզի Ախուրյանի տարածաշրջանի բնակլիմայական պայմաններին լավ հարմարվել են։ Սուպերելիտային ծորենի սերմնացուն Շիրակում 4 ֆերմեր վերցրել։ Ոչ մեկը դժգոհ ըստ ֆերմեր Գևորքյանի չի մնացել։ Հիմա բերքահավաքն է ընթացքի մեջ, այնուհետ հավաքված հատիկը զտվում է տեսակավորվում, պարկավորվում, պահեստավորվում, որպեսի պայմանագրային պայմանավորվածությամբ հանձնվի կառավարությանը։ Սա այն սուպերելիտային ծորենի սերմնացուի բերքն է, որը ներկրվել էր Ռուսաստանի Դաշնության Ստավրոպոլի երկրամասից 20 տոննա ընդհանուր չափաբաժնով։ Արմենու Հիմինասյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։ ՄԱԿ-ի համաշխարհային պարենի ծրագրի շրջանակներում Շիրակի գյուղատնտեսության աջակցության մարզային կենտրոնի նախաձեռնությամբ կրծողների դեմ պայքարին նոր եղանակներին ծանոթացնելու նպատակով կազմակերպվել են ուսուցողական դասընթացներ։ Դրանց մասնակցել են Տուֆաշենի, Պեմզաշենի, Հայկասարի, Նորքյանքի եւ համայնքների ղեկավարները։ Մկնանման կրծողների Չիրակի մարզի ցանքատարածություններին մեծ վնաս է հասցնում սովորական դաշտամուկը։ Դրան կարելի է հանդիպել ինչպես մշակովի դաշտավայրում, այնպես էլ տափաստաններում, գետերի, առուների եւ ճահճուտների ափերին, տնամեր ցողամասերում, այգիներում, առանձին դեպքերում նաեւ բնակավայրերում։ Հայաստանի լեռնային շրջաններում, ինչպես նաեւ նախալեռնային գոտու վերին հատվածներում դաշտամուկների թիվը հասնում է առավելագույնի։ Խլուրտը, դրիսը, մուգը միշտ եկա։ Ինչ են անում։ Ի՞նչ բան, ի՞նչ կան ու ինչ են։ Հոնոջ վարես, ցանես, մշակես, ինչ ես ես առաշկուկա։ Եթե մարդոր չլողնա իր մարմինի վրա, օջինն էլ առաշկուկա, դիզն էլ, տեղն էլ, ամեն ինչ էլ, հողն էլ նույն բանն է։ Գյուղացիների խոսքերով մկնանման կրծողները հիմնականում գլուխ է հասնում այն ժամանակ, երբ հողը չի ենթարկվում վարուցանքի, սակայն մշակովի տարածքներում եւս կրծողներն իրենց գործն են անում, վնաս պատճառելով գյուղատնտեսությանը։ Պատճառած վնասների չափն էլ ըստ գյուղացիների մեծ է։ Շատ, շատ գդրում են։ Գդրում տանում են, իրաց ապրուստը պետք չէ։ Դոջելը դով են ապրում։ Կրծողների հասցրած վնասը հատկապես նկատելի է դառնում բերքահավաքի ժամանակ։ Շատ մեծ վնաս են պատճառում եւ դրանց դեմ պայքար անհրաժեշտ է, որտեւ կոմբայնը բարձրապես այդ դարու փոսերի պատճառով բերքահավաքի ժամանակ շատ մեծ կորուստներ է տեղ ունենում։ Այն որ կրծողների դեմ պայքար տարվում է, հաստատ է, բայց հստակ ինչպիսի ծրագրեր են իրականացվում այս նպատակով, գյուղնախարարության գյուղատնտեսության աջակցության հանրապետական կենտրոնի փոխտնօրենը դժվարանում է պատասխանել։ Պայքար կատարվում է, ես չեմ տիրապետում այդ ամբողջական ծրագրին, բայց ես կարծում եմ, որ կան այդպիսի ծրագրեր, տարբեր կազմակերպություններ, գյուղատնտեսության նախարարությունն է այդպիսի նմանատիպ ծրագրեր կատարում։ ՄԱԿ-ի զարգացման ծրագրերում կամ ՖԱՀ-ի ծրագրերում կամ ի՞նչ պայքար միջոցը ունի, ի՞նչ, ի՞նչ կա գյուղացիներ, ի՞նչ կա։ Թե մասնագետների, թե գյուղացիների խոսքերով մկնանման կրծողների դեմ կարելի է պայքարել արդյունավետ պատրաստուկներով ու գրավչանյութերով։ Դրանք շատ կամ քիչ չափով վտանգավոր են ինչպես մարդկանց, այնպես էլ ընտանի կենդանիների ու թռչունների համար։ Այդ պատճառով էլ պայքարի կազմակերպման հարցում անհրաժեշտ է ձեռք առնել բոլոր նախազգուշական միջոցները դժբախտ դեպքերից խուսափելու համար։ Իսկ վերջերս Շիրակի գյուղատնտեսության աջակցության մարզային կենտրոնի նախաձեռնությամբ Ամերիկայի Միացյալ Նահանգներից հրավիրված մասնագետն անցկացրել է ուսուցման ծրագիր կրծողների դեմ պայքարի
նպատակով։ Վերջին ամսվա ընթացքում նույնիսկ Միացյալ Նահանգներից հրավիրել էինք մասնագետ, եւ մեր արտիկի հիմնականում բավականաչափ տարածված մի քանի համայնքներում՝ Տուֆաշեն, Պեմզաշեն, Հայկասար, Նորքյանք, հրավիրել ենք նաև գյուղապետերին, մասնագետը ինքը ցույց է տվել, ինչպես կարելի է պայքարել այդ կերտողների դեմ, շատ հասարակ թակարներ կար, նաև սովորեցրեց այդ թակարները օգտագործելու կարգը։ Ներկայացված պայքարի միջոցն էլ եղել է ձեռքով պատրաստված սովորական թակարդը, որը կպատրաստվի գյուղացու ձեռքով։ Ալլա Բաղդասարյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։ Ժառանգության կուսակցությունը կողմնակից է Հայաստանի եւ Եվրոպական Միության միջև ասոցացման համաձայնագրի կնքմանը։ Լրագրողների հետ հանդիպմանը հարցի շուրջ կուսակցության դիրքորոշումը հայտնեց ժառանգության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանը։ Ասում ենք, որ այդ համաձայնագրի ընդունման եւ կյանքի կոչման բարագայում մեր երկրում որակական փոփոխություններ եւ բարեփոխումներ իրականացնելու կարիք կունենանք։ Սա չի նշանակում, որ Հայաստանը հակառուսաստանյան քաղաքականություն է վարում։ Պետք է ձգտենք հորիզոնական հարաբերությունների, ասել է նա։ Ըստ Արմեն Մարտիրոսյանի, ասոցացման համաձայնագրով Հայաստանը տնտեսական զարգացման եւ ժողովրդավարական ուղու վրա կանգնելու հնարավորություն է ստանալու։ Մենք ազգովի պայքարեցինք Ղարաբաղի համար եւ մենք ստացանք նրա անկախությունը։ Հիմա ժամանակն է, որ ազգովի պայքարենք մեր ապագայի եւ ժողովրդավարության հաստատման համար։ Ասոցացման համաձայնագիրը դրա գործիքն է։ Դա միջոց է ժողովրդավարության հաստատմանը հասնելու համար, ոչ թե նպատակ, ասել է նա։ 35-ամյա թուրք սահմանախախտ Մուստաֆա Ուլկերի ուղղությամբ ռուս սահմանապետի կրակոցները եղել են ի պատասխան թուրքական կողմից հնչած կրակոցների։ Իտար 10 լրատվական գործակալությունը մեջբերել է Հայաստանում Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության սահմանապաշտպան ծառայության մամուլի քարտուղար Սերգեյ Գրաչինի խոսքերը։ Նա հայտնել է, որ սահմանը հսկող ռուս սահմանապաների ուղղությամբ կրակել է հովիվը, որն այնուհետ փորձել է ներթափանցել Հայաստանի տարածք, որից հետո միայն ռուս սահմանապաները պատասխան կրակ են արձակել։ Ըստ նրա, հովիվը նախ վիրավորվել է, ապա ստացված վնասվածքներից մահացել։ Գրաչինը նաև հավելել է, որ իրենք հետաքննություն են սկսել միջադեպի առիջությամբ։ Տեղեկացնեմ նաև, որ ավելի վաղ հաղորդվում է, թե Թուրքիայի քաղաքացին փորձել է սահմանային գիծն անցնել, որպեսզի հետ բերի Հայաստանի պետական տարածք անցած իր ոչխարներին։ Սահմանախախտի դին արդեն հանձնվել է թուրքական կողմին։ Հավելեմ նաև, որ Հայաստանի Պետության արտգործնախարարությունը հայտագրով օգոստոսի 1-ին դիմել է թուրքական կողմին, որտեղ ցավ է արտահայտվել դեպքի կապակցությամբ եւ հույս հայտնվել, որ նմանատիպ դեպքերը ապագայում չեն կրկնվի։ Հիշեցնեմ, 1992 թվականի սեպտեմբերի 35 կնքված հայ-ռուսական միջպետական համաձայնագրով Թուրքիայի հետ Հայաստանի սահմանի 300 կիլոմետրանոց եւ Իրանի հետ սահմանի 45 կիլոմետրանոց հատվածը հսկում են Ռուսաստանի սահմանապահ ուժերը։ Թուրքիայում բնակվող հայուհին իր երեխային հայկական դպրոցը ցանկացել ընդունել եւ դրա համար դիմել է Ստամբուլի կրթության վարչությանը։ Ընտանիքի փաստաբան Ջեյմ Հալավուրդը պնդում է, որ այդ դիմումը դեռևս անհայտ է մի իրողություն բացահայտել։ Ինչպես տեղեկացնում է CNN Թուրքը, պարզվում է, որ Թուրքիայի բնակչության ցանկերում մարդկանց ազգությունը կոտավորվում է, ազգության կոդը 2-ն է։ Վարչությունը հայկական դպրոց գնալու թույլտվություն տալիս է միայն այն դեպքում, եթե նրա ազգության կոդը 2 է։ Հալավուրդը պահանջում է 1923 թվականից գործող այս գաղտնի որոշումը մեկնաբանել եւ բացադրել, թե ինչու եւ ինչ նպատակով է կիրառվում այդ ազգության կոդը։ Վրաստանում հավաքված Ադրբեջանի ինդմության ներկայացուցիչները այստեղ են ուղարկվել Ռուսաստանի կողմից, հայտարարել է Վրաստանի նախագահ Միխայել Սաակաշվիլին, երբ հանդիպում էր խորհրդարանական փոքրամասնության եւ նահանգապետերի հետ։ Նախագահը կառավարությանը կոչ է արել ավելի զգույշ լինել նման հարցերում։ Նա իր խոսքում նշել է, որ այդ մարդիկ հովանավորվում են Ռուսաստանի կողմից եւ նրանք ունեն միայն մեկ նպատակ՝ խաթարել Ադրբեջանում տիրող քաղաքական կայունությունը։ Ադրբեջանի քաղաքական կայունությունը նախապայման է Վրաստանի քաղաքական կայունության համար, Վրաստանի նախագահը, հավելելով, որ իրենց երկրի տարածքը չպետք է օգտագործվի որպես հարևան երկրների դեմ որոշակի քաղաքական ակտիվության դաշտ։ Նա նաև նշել է, որ Հայաստանի, Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ հարաբերությունների պահպանումը շատ կարևոր հարց է Վրաստանի համար։ Իդեպ, Վրաստանը նախագահ կընտրի հոկտեմբերի 27-ին, ներկադրությամբ կա 23 թեկնածու։ Վրաստանի հարցերով փորձագետ Ջոնի Մելիքյանը այսօր լրագրողների հետ հանդիպմանը նշել է, որ թեկնածուների մեծ մասը հայտնի դեմքեր չեն։ Ֆավորիտների շարքում է վրացական երազանք կոալիցիայի թեկնածու, փոխվարչապետ եւ կրթության նախարար Գյորգի Մարգևաշվիլին եւ Միացյալ ազգային շարժումը ներկայացնող Դավիթ Բագրաձեն, տեղեկացրել են նա։ Թե Վրաստանի հայկական համայնքը ում է իր ձայնը տալու, փորձագետը դժվարացել է
պատասխանել։ Ադրբեջանի կենտրոնական ընտրական հանձնաժողովը պաշտոնապես նշանակել է երկրում հեշտական նախագահական ընտրությունների անցկացման օրը, ընտրությունները նշանակված են հոկտեմբերի 9-ին։ Առաջին նախագահական ընտրություններին մասնակցելու է ԵՆ-ի Ադրբեջան կուսակցության թեկնածու գործող նախագահ Իլհամ Ալիևը, ով արդեն երրորդ անգամ է պայքարում նախագահի պաշտոնի համար։ Ընդդիմության միակ թեկնածուն ժողովրդավարական ուժերի ազգային խորհրդի ներկայացուցիչ գրող Ռուստամ Իբրահիմբեկովն է։ Նախագահ դառնալու ցանկության մասին խոսել են նաև քաղաքագետ Արաստուն Օրոջլուն և քաղաքացիական զարգացման կուսակցության նախագահ Ալի Ալիևը։ Ռուսաստանի Դաշնության Պետդուման մինչև տարեվերջ կընդունի օրենք, որով ավիաընկերություններն իրավունք կստանան վաճառել տոմսեր, որոնք հնարավոր չէ հետ վերադարձնել, ինչը կնպաստի գների նվազմանը։ Այդ մասին հաղորդել է խորհրդարանի ստորին պալատի փոխնախագահ Սերգեյ Նևերովը։ Օրինակիցը խորհրդարանը ներկայացվել ավելի վաղ, որով ավիափոխադրողներին իրավունք է տրվում վաճառել տոմսեր, որոնք հնարավոր չէ հետ վերադարձնել և մշակել տոմսի գումարը վերադարձնելու կարգ, որով վճարվելու է ուղևորին թռիչքից հրաժարվելու դեպքում։ Հետևեք թողարկման այս հատվածում միջազգային լրահոսին։ Իտալիայի նախկին վարչապետ Սիլվիո Պերլուսկոնին հանդես է եկել տեսաուղերձով ամբողջությամբ անհիմնավորակելով նախորդային դատարանի հրապարակած վճիրը։ Վճիրաբեկ դատարանն ուժի մեջ է թողել առաջին Ատյանի դատարանի որոշումը 1 տարվա ազատազրկման դատապարտելով Պերլուսկոնիին հարկերից խուսափելու մեղադրանքով։ Պերլուսկոնին Գերագույն դատարանում իր նկատմամբ կայացված վճիրից հետո հայտարարել է, որ կշարունակի պայքարել դատական համակարգի բարեփոխումների համար։ Նա ասել է, որ դատարանները իրեն քաղաքական պատճառներով են հետապնդում արդեն 20 տարի։ Փորձագետները կարծում են, որ նախկին վարչապետը տարբեր պատճառներով բանտում չի գտնվի։ Սպիտակ տանխոսնակ Ջեյ Քարնին հայտարարել է, թե սեպտեմբերին նախատեսված Վլադիմիր Պուտին Բարակ Օբամա հանդիպումը հնարավոր է չեղի հայտարարվի։ Միացյալ Նահանգները լուրջ հիասթափություն է հայտնում Ռուսաստանի իշխանությունների որոշման վերաբերյալ։ Ժամանակավոր ապաստան տրամադրել Էդվարդ Սնոուդենին, ով իր հայրենիքում մեղադրվում է պետական դավաճանության մեջ։ Ամերիկյան հետախուզական ծառայությունների նախկին աշխատակիցը հիշեցնենք հրապարակել էր տեղեկություններ, որոնք վկայում են, որ ԱՄՆ-ի հետախուզական մարմինները կախնալսել և կախնընթերցել են ՄԱԿ-ի միջազգային կազմակերպության և մի շարք այդ թվում դաշնակից երկրների բարձրաստիճան ղեկավարների հեռախոսազրույցներն ու էլեկտրոնային նամակագրությունը։ Արիել Կաստրոն, ով առևանգել էր և գրեթե 10 տարի բռնաբարել և գերության մեջ պահել 3 անանց, Օհայո նահանգի դատարանի կողմից դատապարտվել է ցմահ և 1000 տարվա ազատագրման։ Նախկին վարորդին մեղադրանքներ էին ներկայացվել 329 հոդվածներով։ Մահապատժից խուսափելու համար Կաստրոն համաձայնության էր եկել հետաքննության հետ և խոստովանել էր իր մեղքը։ Դատավճիրը կարդալիս դատավորն ասել է, որ Կաստրոն այլևս չպետք է հայտնվի ազատության մեջ, որովհետև նա շատ վտանգավոր է, քանի որ իրեն զոհ է համարում։ Իրանի նորընտիր նախագահ Հասան Ռոհանիի երթնակալության արարողությանը մասնակցելու են ներկայացուցիչներ աշխարհի 52 երկրներից, այդ թվում Հայաստանից։ Ինչպես տեղեկացնում է Fars News-ը, այդ մասին հայտարարել է Իրանի արտգործնախարարության մամուլի խոսնակ Աբաս Արաքչին։ Երթնակալությանը ներկա են գտնվելու 11 նախագահ, 8 փոխնախագահ, 2 վարչապետ, 7 խորհրդարանական և 11 արտգործնախարարն, ասել է նա։ Մամուլի խոսնակը ընդգծել է, որ 12 երկրների ակցիաների կազմը դեռ չի հստակեցվել։ Արաքչին ասել է, որ թեև որոշ այլ երկրների ներկայացուցիչներ միջոցառմանը մասնակցելու ցանկություն հայտնել են, բայց Իրանը այլևս մասնակիցներ ընդունել չի կարող, դահլիճում տեղերի սահմանափակ լինելու պատճառով։ Հասան Ռոհանին հունիսի 14-ին հաղթել էր Իրանում կայացած նախագահական ընտրություններում, հավաքելով ձայների ավելի քան 50%-ը։ Իսրայելի նախագահ Շիմոն Պերեսը այսօր նշում է ծննդյան 90-րդ տարեդարձը։ Նա աշխարհի ամենատարեց գործող նախագահն է։ BBC-ին տված հարցազրույցում Պերեսը հայտարարել է, թե մեծացել են հնարավորությունները խաղաղության համաձայնագիր կնքելու իսրայելի և պաղեստինյան ինքնավարության միջև, քանի որ երկու կողմերն էլ գիտակցում են, որ այլ ընտրանք չկա։ Իսրայելի ղեկավարը լիակատար համոզմունք է հայտնել, որ պաղեստինցիների առաջնորդ Աբասը անկեղծորեն հետաքրքրված է մերձավոր արևելքի հակամարտությանը խաղաղ լուծում գտնելու հարցում։ Եվ մեր թողարկման մարզական լուրը։ Ստեփանավանում անցկացվել է հռոմեական ոճի ըմբշամարտի հանրապետական մրցաշար 2 տարիքային խմբի համար։ Այն իր կազմով հավասարազոր է եղել Հայաստանի պատանեկան առաջնությանը։ Դինամո մարզական կազմակերպությունը հանդես է եկել առանձին թիմով և ոչ առանց հաջողության։ Մասնակից 13 ըմբիշից 8-ը նվաճել է տարբեր փայլի մեդալ։ Մրցանակակիրներից առնվազն 6-ը հաջորդ տարի կմասնակցի Հայաստանի պատանեկան առաջնությանը։
Հունարոմյական ոչի ինբշամարտի պատանեկան ու դերասների մրցաշարերն այնքան էլ շատ չեն։ Ուստի ցանկացած բնույթի ստուգատես կարևորվում է այդ տարիքի մարզիկների համար։ Բացառություն չկազմեց Ստեփանավանում անցկացված հանրապետական բնույթի մրցաշարը, որը բավականին ուժեղ կազմ էր հավաքել։ Դինամո մարզական կազմակերպությունը այդ մրցումներում ներկայացել էր առանձին թիմով, և մարզիչ Էդգար Խաչատրյանը լավ է գնահատում իր մրցելույթները։ Առանձին թիմով հանդես եկանք կայացամրցումները Ստեփանավան քաղաքում, մասնակցում են Երևանից, Եշմիածնից, Ստեփանավանից, Գյումրից, Եշմիածնից մրցումների մակարդակը շատ բարձր էր, մենք մասնակցել ենք 13 ըմբիշով, վերցրել ենք 8 մրցանակ, որից 4-ը հաղթողներ էին։ Շատ լավ անցավ մրցումները, շատ ուրախ եմ, որ մեր հետագա փոքր տարիքը ավելի լավ է պատրաստվել, ու մրցումներին ապացուցեցին, որ մենք փոքրների մեջ էլ ունենք նաև լավ դինամոյականներ, լավ բարեսներ, լավ ըմբիշներ։ Չեմպիոններ են դարձել 2000-2003 թվականներին ծնված դերասների մրցաշարում 23 կիլոգրամ քաշային Մանվել Խաչատրյանը, 26 կիլոգրամ քաշային Սասուն Կարապետյանը, 29 կիլոգրամ քաշային կարգում հանդես եկող Հարություն Ֆարմանյանը, ինչպես նաև 1998-99 թվականներին ծնված պատանիների ստուգատեսում 63 կիլոգրամ քաշային կարգը ներկայացնող Հարություն Ալեքսանյանը։ Արծաթե մեդալակիրներ են դարձել Հայկ Ներսիսյանն ու Հովանես Պետրոսյանը, իսկ բրոնզե մրցանակներ են նվաճել Սամվել Կարապետյանն ու Մերուժան Դանիելյանը։ Մեր նկարահանումների պահին մարզիչներ Էդգար Խաչատրյանն ու Արտուր Ջուարյանը երեխաներին սովորեցնում էին հնարքների կիրառման տեխնիկա։ Էդգար Խաչատրյանը շատ է կարևորում այս մրցաշարը, որը ուժերի իրական հնարավորությունների բացահայտման կարևոր փուլ է առաջիկա մի քանի մրցումների նախաշեմին։ Կարևոր մրցումներ ունենք, Յունիշ տարիքը մասնակցելու է Սպարտակիադայի առաջնությունը, որով Հայաստանի հավաքականը կձևավորվի ու կմասնակցի փոքրների Չինաստանում կայիք օլիմպիական խաղերին։ Փոքր տարիքին ունենք Վրաստան Բաթում քաղաքում նորից միջազգային մրցաշար, մեկ է տարվա վերջում մեծահասակների առաջնությունն է, Հայաստանի առաջնությունը, մյուս տարվա Եվրոպա աշխարհի համար։ Դինամո մարզական կազմակերպության ուսումնական բաժնի պետ, միջազգային կարգի սպորտի վարպետ Արմեն Գևորգյանը մեծ հույսեր է կապում այս սաների հետ, և համոզմունք հայտնում, որ կրտսեր տարիքի մրցանակակիր ըմբիշներից առնվազն 6-ը հաջորդ տարի կմասնակցի Հայաստանի պատանեկան առաջնությանը, իսկ հաղթանակը ուղիղ ճանապարհ է դեպի Եվրոպա։ Սամվել Աղանյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։ Այսքանը, շնորհակալություն մեզ հետևելու համար, առայժմ։